Տեսանք, չէ՞, դրոշ վառելուց հետո, որ ընդհուպ Հայաստանի Հանրապետության ուղղությամբ, Սյունիքի մարզի գյուղերից մեկի ուղղությամբ թիրախային կրակոցներ հնչեցին։ Կներեք, բայց դա իշխանական թևն է տարածում այդ Ես իշխանական թևի հետ գործ չունեմ, Նարեկ ջան, ես փաստն եմ արձանագրում։ Բայց չէ, ներողություն, մեկ ամիս շարունակ այդ կրակոցները կար, դրոշ վառելը այստեղ ինչ կապ ունի։ Թիրախային բառը ես իզուր չնշեցի, թիրախային կոնկրետ տան վրա կրակոց է տեղի ունեցել, դրոշ վառելուց հետո։ Կներեք, մինչ այդ Հիմա դուք կարող եք ասել կապ չունի, ես էլ կարող եմ ասել կապ ունի։ Ներողություն, այստեղ ո՞րն է ավելի ճիշտ, ճշմարիտ։ Մինչև դրոշ վառելը, այո, կրակոցներ եղել են։ Եղել են ոչ թիրախային, եղել են անկանոն։ Մշակույթի տան վրա է եղել, գյուղապետի տան վրա է եղել մինչ այս կրակոցներ։ Դրոշը վառված չէր, բայց գյուղապետի տան վրա կրակել են։ Դա թիրախային է, թե թիրախային չէ։ Այո, թիրախային է։ Այո, թիրախային է։